Viņš jau būs, ja viņš kā. Martu hamakarka erevi čočapumi cagi korusneri, bet parzuma, որ մարդ չնայած ոչ մի բանի պետք է ապրի, պետք է նույնիսկ ստեղծագործի, պետք է արարի, այն ինչ որ անում էր Գրիգորիչը, ինչը վերջ չի բան, այդքան սերվ, ինչքան եղել է այդ, ինչ ասեմ, Ղարաբաղցի մի տղայի մեջ, այնքան սերվ իր հայրենիքի, իր գործի, այդենց նվիրյալ երևի մեր իրականության մեջ հատուկ են դեն։ Մեծ ցավ է, մեր ժողովրդի համար մեծ ցավ է, մեղեդիները չեն կարող մոռացվեն։ Ամեն մի հնչ ունենագրել է ցավով, սիրով, զգացմունքով, ու դրա համար էլ դարձել է բոլորինս։ Ինչ ասեմ, այսօր առավոտյան լսում էի Գրիգորիչի երգելու այդ ինտոնացիայի, այդ խրպողության մեջ կար այնքան ցավ, այնքան թախից, այնքան սեր ու անբավարարվածություն, որովհետև այն երաժշտությունը, որ իր մեջ կար, ինքը մինչև վերջ չվերծանեց, չնվիրեց մեզ ու մենք սենց որբացանք առանց իր երաժշտության։ Եկեք պայփայենք իրար, մենք դեռ ունենք, միշտ ենք ունեցել նվիրյալներ, որոնք ապրում են այսօր և անուշադրության են մատնված, թող դաս լինի ամեն մեկիս համար, որովհետև չգիտես վաղվա օրը ինչ է գալու մեր գլխին։ Եկեք սիրենք իրար, փայփայենք, տեսնենք, լսենք իրար, ինչքան կարելի է միայն քաղաքականությունը դառնա մեր չափորիշը, որ ես կոմինես, թե այն կոմինես, ու մեզ պաշտպանում չես, չէ, կա ավելի բարձր բան, կա հայություն, կա մշակույթ, կա սեր, եկեք մեկ անգամ էլ դասեր կարանք, շնորհակալություն։